Բարեկեսօր, դուք դիտում եք Մո անբան հայրեն, տաղավարում ձեզ համար կրկին աշխատում է Անժելա Սարոյանը։ Լևան Խաբեյշուին ընդանում է ազգային շարժման քաղխորհուրդը։ Հնարավոր է արդյոք հաղթահարել կուսակցությունում ստեղծված ճգնաժամը։ Միխայել Սաակաշվիլու կոչից հետո ազգային շարժման գործող նախագահ նոր նախաձեռնությամբ դիմել է կուսակցության հակառակ թևին, սակայն փոխադարձ հայտարարություններ դեռ չեն հնչել։ Մի քանի օրից պարզ կդառնա Եվրահանձնաժողովի հանձնարարականների իրականացման գործողությունների ծրագրի բովանդակությունը։ Վարչապետի գլխավորած հանձնաժողովն արդեն հաստատել է փաստաթուղթը, որը սահմանում է կոնկրետ քայլեր, պատասխանատու գերատեսչություններ և իրականացման ժամկետներ։ Գործողությունների ծրագիրը կուղարկվի ինչպես եվրոպական գործընկերներին, այնպես էլ Եվրահանձնաժողովին։ Եվ իշխող թիմը և ընդդիմադիր դաշտը հանձնարարականների վերաբերյալ համատեղ աշխատանքի պատրաստակամություն են հայտնել, սակայն կողմերը միմյանց հիշեցնում են անցյալի փորձը և թերահավատորեն են նայում համագործակցության գործընթացին։ Արդյոք Վրաստանը կստանա Եվրամիության անդամակցության թեկնածոյի երկրի կարգավիճակ, վերջնական որոշումը կհայտարարվի դեկտեմբերի 14-15-ը Բելգիայում այրակաղակում կայնալիք Եվրամիության գգտնաժողովի շրջանակներում։ Ռումինիան աջակցում է Վրաստանի եվրոինտեգրմանը։ Պատգամավորների պալատի և Սենատի համատեղ նիստում Ռումինիայի խորհրդարանը հավանություն է տվել Մոլդովայի Հանրապետության, Ուկրաինայի, Վրաստանի և Արևմտյան Բալկանների եվրոպական հեռանկարի մասին բանաձևին։ Բանաձևում ընդգծվում է, որ Ռումինիան, որպես Վրաստանի ռազմավարական գործընկեր, հաստատում է իր հստակ աջակցությունը Վրաստանի անկախությանը, ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը, հաշվի առնելով 2022 թվականին ստորագրված ռազմավարական գործընկերության հռչակագրի սկզբունքներն ու նպատակները։ Փաստաթղթում նշվում է հաղորդակցության դերը Սև Ծովում կայունության, անվտանգության և բարգավաճման ամրապնդման համար, ինչպես նաև դրա կարևորությունը եվրոպական տարածություն ինտեգրվելու համար։ Եվրամիության ընդլայնման քաղաքականությունը ճանաչվել է որպես ժողովրդավարական վերափոխումների խթանման ամենահաջող գործիքը։ Բանաձևում նաև ընդգծվում է, որ ընդլայնումը հիմնված է լինելու թեկնածու երկրների անհատական ջանքերի և եվրոպական արժեքներին համապատասխան իրենց պարտավորությունները կատարելու համար նրանց վաստակի վրա։ Փաստաթուղթը կենտրոնանում է Եվրամիության ջանքերի ընդլայնման անհրաժեշտության վրա, անվտանգություն արևելյան գործընկերության հարևանության շրջանակներում ապահովելու խաղաղություն ու կայունություն։ Վարչապետը հանդիպել է Վրաստանում Նորվեգիայի դեսպանի հետ, քննարկվել են երկրների միջև առկա հարաբերությունները և համագործակցության հետագա հեռանկարները։ Վարչապետը հույս է հայտնել, որ նորանշանակ դեսպանի գործունեությունն նույնպես կնպաստի երկկողմ հարաբերություններին։ Նշվել է, որ Վրաստանը բարձր է գնահատում Նորվեգիայի երկարաժամկետ ներգրավվածությունը տարբեր նախագծերում որպես խոշորագույն միջազգային դոնորներից մեկը։ Ընդգծվել է Վրաստանի Հանրապետության ու Նորվեգիայի թակավորության միջև հարաբերությունների խորացման դինամիկան, հատկապես քաղաքականության, պաշտպանության և անվտանգության, կրթության ու մշակույթի ոլորտներում։ Իրաքի Ղարաբաշուին հանդիպել է նաև Սլովակիայի Հանրապետության նորանշանակ դեսպանի հետ, քննարկվել են երկրների միջև հաջող երկկողմ ու բազմակողմ համագործակցության հարցերը։ Ուշադրությունը դարձվել Եվրոինտեգրման ճանապարհին Վրաստանի ձեռքբերած առաջընթացի Վրաստանին Եվրամիության անդամակցության թեկնածու երկրի կարգավիճակ տալու վերաբերյալ Եվրահանձնաժողովի դրական հանձնարարականների վրա։ Դիվանագետը հաստատել է հստակ աջակցությունը Վրաստանի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանն ու Եվրաատլանտյան ինտեգրմանը։ Սակարեջոյում սպանարան մեկ մարդու և ևս մեկին հաստրել մարմնական վնասվածքներ։ Դեպքը տեղի է ունեցել Թուլեր գյուղում։ Տեղացիների խոսքով տղամարդը նախ վիրավորել է նախկին կնոջը, իսկ հետո մի քանի անգամ կրակել արձակել կնոջ ներկայիս ամուսնու վրա։ Տղամարդը տեղում մահացել է, իսկ նախկին ամուսնու կողմից վիրավորված կինը տեղափոխվել է Սակարեջոյի ջո հոսպիտալ կլինիկա։ Կնոջը վինահատել են։ Դեպքի վայրում մի քանի ժամ աշխատել են դատաբժշկական փորձագետները։ Ներքին գործերի նախարարության հաղորդմամբ հետաքննությունն ընթանում է 19 և 109-րդ հոդվածներով, որը վերաբերում է ծանրացուցիչ հանգամանքներում երկու և ավելի անձանց կանխամտածված սպանության փորձին։ Իսրայելի և Համասի միջև զինադադարի 5-րդ օրը Գազայի հատվածից պատանների ևս մեկ խումբ վերադարձել է իսրայելի տարածք։ Պատանների թվում են իսրայելի 10 և օտարերկրյա 2 քաղաքացիներ, որից 9 կին և 1 երեխա։ Ի պատասխան Իսրայելը Համասի հետ համաձայնագրի շրջանակում ազատ է արձակել ևս 30 պաղեստինցի բանտարկյալների։ Ընդհանուր առմամբ ազատ արձակվածների թիվը հասել է 180-ի։ Ըստ ԶԼՄ-ների, Համասը ցանկանում է երկարաձգել զինադադարի ռեժիմը։ CNN-ը գրում է, որ դիվանագիտական ջանքեր են գործադրվում զինադադարը պահպանելու համար։ Զուգընթաց Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարում է, որ գործող հրադադարն ավարտելուն պես պատրաստ է վերսկսել Համասի դեմ իրենց ռազմական գործողությունը։
Israeli pashpanutyan banaki glkhavor shtabi peti khoskov Israele patrast e versksel martere Gazai hatvatsum. Nra khoskov banakn oktagortsum e gortsogh zinadatare martunakutyunu hzerratsnelu hamar. Israeli pashpanakan ujere patrast en shaunaken martere. Menk oktagortsum enk zinadatari orere mer patrastakamutyunn amrapndelu yev hetaga operativ tsragreri hastatelu hamar. Asel e Herz Halevn Israeli hisisum gtnvogh zinvorneri yetserutyi zhamanak. Halevը վերջին օրերին պատաններին վերադարձնելու գործընթացը որակել է որպես զգալի ռազմական ճշմարտ եւ վճռական ցամաքային գործողությունների արդյունքների վկայություն, որոնք պայմաններ են ստեղծել խաղ բնակիչների տուն վերադառնալու համար։ NATO-ի արտաքին գործերի նախարարները հավաքվել են Բրյուսելում քննարկելու Ուկրաինային աջակցելու եւ այլ գլոբալ հարցեր։ Այսօր մենք կքննարկենք, թե ինչպես ամրապնդել մեր հավաքական պաշտպանությունը, հզորացնել աջակցությունն Ուկրաինային եւ խորացնել մեր գործընկերությունը։ Կքննարկենք նաեւ հաջորդ տարի Վաշինգտոնում կայանալիք ՆԱՏՕ-ի 75-րդ հոբելյանական գագաթնաժողովի նախապատրաստման հարցերը։ Դաշնակիցները շարունակում են ընդդրդվելիորեն աջակցել Ուկրաինային եւ մենք վճռական ենք Ուկրաինան մեր դեսնելու ՆԱՏՕ-ին։ Հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը։ Նախարարների հանդիպման մեկնարկից առաջ նշվել է նաև, որ քննարկվելու են Չինաստանի ու Արևմտյան Բալկաններին ու գազային վերաբերող հարցերը։ Բարակցություններին կմիանա նաև Ուկրաինայի արտաքին գործերի նախարար Դմիտրո Կուլեբան։ Եվ թարգման ավարտին Թբիլիսիում ընդդեմ սեռական բռնության համաժողով է կայացել։ Քննարկվել են սեռական ոտնձգությունների կանխարգելման մեխանիզմները, առաջընթացը եւ համատեղ գործողությունների կարեւորությունը։ Քննարկումը տեղի ունեցել 16-օրյա համաշխարհային քարոզարշավի շրջանակներում։ Մասնակիցներն ուշադրության են հրավիրել աշխատավայրերում եւ բարձրագույն ուսումնական հաստատություններում սեռական ոտնձգությունների կանխարգելման մեխանիզմների ներդրման լավագույն փորձի վրա, ինչպես նաեւ միմյանց հետ կիսվել են իրենց փորձով։ Այժմ մեր նախատեսել էինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ վաղը, իսկ դուք մամբեին կարող եք հետևել ժամը 18:00-ից։ Շնորհակալություն ուշադրության համար, եղեք առողջ, աշխարհին էլ խաղաղություն։